դատաիրավական համակարգում առանձին ներկայացուցիչների կողմից այդ պահանջը հնչել է։ Ենթադրում, միայն կարող եմ ենթադրություն անել, որ այդ դիրույթում են, իսկ մնացյալը յուրաքանչյուրը իր մեկնաբանությունը նշել է։ Պարոն Զեյնալյանի հրաժարականը որևէ կապ ունի վերջերս նրա կուսակցության, հա, Հանրապետության կուսակցության տարածած հայտարարության, որտեղ համաձայնություն էր հայտնվում Նիկոլ Փաշինյանի քննադատություններին? Չեմ կարող ասել, անկեղծ չգիտեմ դրդապատճառը որն է պարոն Զեյնալյանի հրաժարականի, նորից պիտի նշեմ, որ կարծում եմ հասիատերը հիմնավորումներ ստանալու համար հենց պարոն Զեյնալյանը պետք է լինի։ Ես քիչ առաջ հերքեցի, որ երեք իմ քայլը խմբակցության նիստին քննարկվել է պարոն Զեյնալյանի հետ կապված հարց, ոչ նման բան չկա։ Բայց խմբակցություն արդյոք Զեյնալյանի աշխատանքից գոհ չէ։ Դժգոհությունների մասին կային, որ դժգոհ էին քայլի խմբակցությունը արդեն Զեյնալյանի աշխատանքից նման տեղեկություններին շրջանառվում նաև։ Ինչ արդարադատության նախարարության հետ կապված եւ պարոն Զեյնալյանի հետ կապված խմբակցությունում այո որոշակի մտահոգություններ եւ անհանգստություններ հնչել են։ Ինչ կոնկրետ կապված։ Առանձին աշխատանքների հետ կապված բարեփոխումների, դատաիրավական համակարգում բարեփոխումների հետ կապված։ Այսինքն պարոն Զեյնալյանը չէ կարողանում արդարացնել ակնկալիքներ այդ մասով այն մտահոգությունները։ Ես ձեզ ասացի, որ ընդհանրապես հնչել են մտահոգություններ և նշեցի, թե ինչ ոլորտներում, ավել մեկնաբանություն չէ։ Եվ մեկ ներկայացրել այդ դժգոհությունները վարչապետին, փոխվարչապետին, ինչ-որ մեկին ներկայացրել է գործադիրից։ Ոչ, մենք քննարկել ենք քայլի խմբակցության նիստերից մեկի ժամանակ, ոչ թե քննարկել ենք, այլ հնչել է, այսպես ասած, մտահոգություն հատկապես այն լայնածավալ անվստահության ակցիայից հետո, որը տեղի ունեցել Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կողմից, այդ համատեքստում հնչել էին այդ մտահոգությունները։ Իսկ այդ մտահոգությունները հրաժարականի կոչ, հրաժարական ներկայացնելու կոչի վերածվել են, թե ոչ։ Ոչ։ Շնորհակալություն։